Փաստորեն քեզ լսելուց հետո ինձ մի բան ա մնում. վերցնեմ կնոջս ու երեխեքին ու շտապ գնամ Հայաստան։ Էլ չեմ կարա ոչ մի բան հաշվի առնեմ, որովհետև վտանգվում է իմ ընտանիքը։ Չէ, Մինաս, դու տենց բան չես անի։ Դու շատ լավ գիտես, որ ինձ հաշված օրեր ա մնացել։ Դու իմ աղջկան ինձանից հեռու չես տանի։ Ես քեզանից չեմ հեռացնում քո աղջկան։ Էդ դու ես հեռացնում քո աղջկան քեզանից։ Դու մեծ բաներ ես անում, որ ես ստիպված հեռու պահեմ քեզանից իրան։ Որովհետև ոչ մի զիջման չես գնում դու։ Ինչը զիջեմ։ Ընտանիքս զիջեմ, կյանքս զիջեմ, թե սկզբունքներս։ Խնդրում եմ, երեխեքին չտանես։ Եթե ուզում ես Սյուզին չտանեմ, երեխեքին չտանեմ, մնան քո կողքին ու չիմանան քո արածների մասին, պետք է սա ամեն ինչը չշարունակես։ Լավ։ Լավ։ Հա, ես համաձայն եմ։ Ոչ մի քայլ չեմ անի, ոչ մի բանին չեմ խառնվի։ Մենակ Սյուզիին չպատմես ոչ մի բան։ Կարամ վստահ լինեմ։ Հա, երեխա չեմ քո դիմաց։ Որ ասում եմ կանեմ, ուրեմն կանեմ, բայց Սյուզին պիտի մնա ինձ մոտ, մինչև էս գրողի տարած հիվանդությունը ինձ տանի։ Աստված տա առողջանաս։ Ես քեզ մենակ եմ ցանկանում։ Ես քո վատը չեմ ուզում, բայց էլ չփորձես իմ ու կնոջս, իմ ու երեխեքիս արանքը մտնես։ Հասկացա՞ր։